Առավոտները լինում են տարբեր։ Այսօր կիրակի է եւ կիրակին խոստանում է լինել շատ հետաքրքիր։ Առավոտյան ժամը 9-ն է, բոլորը դեռ քնած են, բայց ոչ մենք, ոչ ռեկտայմի անձնակազմը եւ համոզված եմ, որ արդեն քնած չեն լինելու նաեւ Անուշիկ Առաքելյանը եւ իր աղջիկը, քանի որ ինչպես հասկացաք, այսօրվա մեր հերոսը հենց նա է եւ իր աղջիկը։ Առավոտը, այսպես ասած, բարի չի դառնա Անուշիկ Առաքելյանի համար, քանի որ մենք որոշել ենք այսպիսի մի հետաքրքիր բան։ Մենք գնալու ենք շատ լուրջ դեմքով եւ շատ պատրաստված Անուշիկ Առաքելյանի աղջկա ձեռքը խնդրելու։ Իսկ դա ես գիտեմ, որ բոլոր աղջիկների երազանքն է եւ բոլորը սպասում են այդ օրվան, բայց միշտ չէ, որ դա հաճելի է լինում։ Ամեն ինչ երբ որ անսպասելի է եւ ռեկ-թայմի շրջանակներում, ապա դա խոստանում է լինել հետաքրքիր, սկանդալային եւ ինչ որտեղ նաեւ անսպասելի։ Այնպես որ հետևեք մեզ, մենք գնում ենք դեպի Շուշես կտրվավ, տեսեք։ Գնում ենք դեպի Անուշիկ Առաքելյանից բնակարան եւ այնտեղ ես ձեզ արդեն կծանոթացնեմ մեր այսօրվա հերոսների հետ։ Իսկ այս հմպահին հիմա ուղղակի ուզում եմ վայելեք Արարատը, այս գեղեցկությունը, այս հանգստությունը, կիրակնորյա լռությունը եւ գաք մեզ հետ։ Գնացինք, դուք Արարատն եք նայում։ Դե ինչ, մենք հիմա գտնվում ենք արդեն Անուշիկ Առաքելյանից Բաքում եւ հիմա պարոն Թումանյանին հետ միասին մենք կզանգարենք, որպեսզի, չէ, պետքա շարժենք, որ ավելի չէ։ Պետք է զանգենք Անուշիկ Առաքելյանին եւ նկարահանում նշանակենք այսօր, որպեսզի նա պատրաստվի եւ գա նկարահանման։ Իսկ այդ ընթացքում, երբ նա պատրաստվի եւ գա նկարահանման, բնակարան կներխուժեն խնամախոսները, իսկ թե ովքեր են խնամախոսները, ես ձեզ հետ մի փոքր ուշ կծանոթացնեմ նրանց հետ։ Իսկ հիմա հեռախոսազանգը, կարող ենք զանգել արդեն։ Ես կպահեմ։ Верч. Анус джан. Привет. Привет, Анус джан. Привет. Привет, Анус джан. Вонцес? Лав, ду? Лав. Анжан, штаб съемка енг. Тенум Ереквана караца брака дусеке да съемка пти анен. Вагва етери хамар чен хасни те че. Ми жамиц целе. Жамиц гам целе? Ха, ха. Լավ, ճանկ, օքեյ։ Բայց քիչ չլսեցի, գիտես, չէ՞ ինչ ասեցի, զայնը կտրտ։ Դա սյոմկա պիտի անենք Երևանը։ Ո՞յ։ Հա, բրակա դուս եք եսախ, վաղվա եթերը չենք հասցնի, թե չենք հասցնում, դրա համար շուտապույտ դա սյոմկա վաղ Երևան բանը։ Դե դու նույն շորերով ինչ որ երեկ էիր, էլի։ Հա։ Լավ։ Ո՞վ, բաբազերը, սաղու։ Դե արին դե տեղում մի բան կմտածենք։ Լավ։ Давай, давай, Անուշան։ Ահա։ Կիրակի օր Անուշիկ Առաքելյանը ունի նկարահանում, իսկ նկարանման ինչի համար ինչա պետք անել, պետք է նա ուղակի արդեն վերկենա քնից, եթե իհարկե քնած էր եւ պատրաստվի։ Պատրաստվի, որ գա նկարահանման, բայց մինչ նկարանում նրա գալը եւ միջ տանից դուրս գալը մենք պետք է ներխուժենք այնտեղ եւ ուզենք նրա աղջկա ձեռքը։ Իսկ ովքեր են այսօրվա մեր խնամախոսները, խնդրեմ եկեք։ Գայանեն, այո, ճիշտ եմ, ճիշտ եմ հիշում, Գայանեն այսօր իր տղայի հետ, տղան ինքս խնդրում եմ այստեղ, իր տղայի հետ միասին գնալու են Անուշիկ Առաքելյանից տուն, բնակարան եւ այնտեղ նրանից խնդրեն իր աղջկա ձեռքը։ Նշեմ, որ տղան սովորում է նույն համալսարանում, որտեղ որ սովորում է աղջիկը Անուշիկի, իսկ մայրը շատ է հավանել աղջկան եւ ուզում է, որ իր տղան կարգվի եւ պատրաստվի ամուսնության, իսկ ամուսնության պատրաստվելու համար ուղղակի պետք է գնալ եւ ուզել աղջկա ձեռքը։ Դուք պատրաստ եք։ Իհարկե։ Դուք պատրաստ եք ամեն գնով տանել ձեր հարցին ձեզ հետ ձեթում, որովհետեւ ես գիտեմ ձեր տանը արդեն բոլորը նստած սպասում են իրենց հարցին։ Առանց մեր հարցի մենք այստեղից դուրս չենք։ Դուրս չէ գնա։ Իսկ դուք տղա ջան։ Ես էլ եմ պատրաստ։ Դուք էլ եք պատրաստ։ Ուրախ եմ։ Դե ցույց տվեք, որ ուրախ եք։ Չէ, մի փակեք։ Տղային պետք է ճանաչեն, մի փակեք։ Տղային պետք է ճանաչեն։ Դե ինչ, ձեզ մաղթում եմ հաջողություն։ Մենք հիմա նաև պետք է զանգենք Անուշիկ Առաքելյանի աղջկան, դեպ ասեմ, նա մեր կողմից է այսօր, նա ամեն ինչ գիտի եւ մենք միասին, այսպես միահամուռ ամբողջական ուժերով կսարքենք Անուշիկ Առաքելյանի գլխին, որովհետեւ դե այս վերջերս շատ էր մի տեսակ ալաբուլա երևում։ Այնպես որ տրամադրվում ենք, մնացեք մեզ հետ, ռեկտայմն է եթերում։ Thank you.
Մենք հիմա զանգահարում ենք Նանեին, Նանեն Անուշիկի աղջիկն է։ Հիմա նրան պետք է խնդրենք, որպեսզի նա իջնի։ Ալո։ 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 Նանե ջան, ողջույն։ Մոսնա, ո՞նց ես։ Լավ, շնորհակալություն։ Նանե ջան, որ քեզ խնդրեմ, քիչնես աղբը թափես։ Ուղակի, ուղակի, հավաքված կլինի, այո, աղբը մենք մուտքի դիմաց ենք, խնդրեմ քեզ իջնես աղբը թափես, համ էլ միկրոֆոն կտանք քեզ, մարդ ես։ Շատ լավ, սպասում ենք քեզ ներքևում։ Հա, ինչ էի ասում, Նանեն ամեն ինչ գիտի, Նանեն շատ մեծ սիրով համաձայնեց, որպեսզի մենք անենք այնպես, որպեսզի Անուշիկ Առաքելյանը հայտնվի ռեկթայմի տեսախցիկում, այնպես որ, ինչպես ասում են, թշնամին տնից է լինում, այս դեպքում թշնամին Անուշիկ Առաքելյանի իր իսկ աղջիկն է։ Սպասենք Նանեին։ Սպասում ենք։ Ողջույն Նան ջան։ Ահա եւ Նանեն, աղբը թափեցիր։ Հա։ Հա, ընդիր։ Շատ լավ։ Մենք պետք է խնդրենք, որպեսզի միկրոֆոնը ամրացնենք, ինչպես է դրամադրությունը։ Մենք կթաքցնենք միկրոֆոնը, կփորձենք այնպես անել, որ թաքցնեն։ Միգուցե հետ մազերը կխանգարի։ Մի խոսքով մի բան կմտածենք հիմա։ Ջան, ո՞նց ես։ Լավ։ Ո՞նց է մամայի դրամատրությունը։ Ոչ մի բան, ոնց որ թե չի կասկածում դա։ Չի կասկածում, դե որտեղ էս կասկածի, մենք արդեն նկարանում ենք նշանակել իրեն։ Այնպես որ ծանոթացի խնամիներն են, բայց ավելի մոտիկից կծանոթանաս տանը։ Փեսացին հավանում ես։ Դե գոնե ասա, հա։ Այո։ Հա, շատ, որտեղ տղան դրամատրված է։ Կոնյակով, ծաղիկներով, մի խոսքով, քեզ չմրսացնենք, մենք էլ մեր ժամանակից շատ չծախսենք, դուք բարձրացեք, մենք ձեզ կհետևենք, գնացինք, գնացինք, հարկավորներ նանը։ Ութ։ Ութ, երկար է, գնացինք, գնացինք, գնացինք։ Ինչպես ասում են, մեր բռնած գործին հաջողություն, գնացինք։ Դե ինչ, մենք վերելակում ենք, բարձրանում ենք 8-րդ հարկ։ Իսկ 8-րդ հարկում մեզ սպասում են մեր օրվա հերոսները։ Գնանք 8-րդ հարկ, բոլորին տեղավորենք, մենք էլ Ստյոպ ջան, իջնենք, գնանք տեսնենք ինչ ենք անում, սպասենք զարգացումներին։ Անուշիկ Առաքելյան, տեսար, ձեր տունն էլ եկան խնամախոսեր։ Всё. Так. Фото մի փոքր ուշ ամտնում։ Հիմա դուք բանով դուրս ծեցում եք ու մտնում եք ներս։ Դուրս ծեցում եք ու մտնում եք ներս։ Ոնց որ պայմանավորվել ենք ըստ սցենարի։ Օպերատորին վերել ենք, որպեսի ամեն ինչ նկարի, մեր համար շատ կարևոր տոնա, օպերատորն է, դու եթե ինչ-որ Անուշիկը ռեակցիա տվես ձեզ, դուք ըստ այդ եմ տալիս եք։ Մի փոքր ուշ մտնում է ֆոտոգրաֆը, ներողություն, ուշացավ, մեքենան պարկինգ էի անում, սկսում եմ։ Սկսում ենք նկարել։ Միշտ ռեք ենք պահում, փորձում ենք ստանալ օբշի ու Անուշիկ հիմնականում մեր հարկավորը Անուշիկի կադրերը։ Դե, վերջ։ Ես Անուշիկին չեմ ճանաչում, չէ՞։ Կճանաչում եմ։ Կամ որ հանկարծ ճանից հարց։ Բարի բախտ։ Քեզ բարի բախտ։ Նենց որ առանց աղջկա չգաք։ Սեղանները գցած սպասում ենք։ Տեսեք, մենք գնացինք, դուք սպասեք, հաշվեք մինչև 10-ը ու մտեք ներս։ Ծեցում են դուռը։ Ես պատկերացնում եմ Անուշիկի ռեակցիան ինչ է լինելու։ Անսպասելի։ Հենց որ հենց մի
Բարև ձեզ. Բարև ձեզ. Կարելի է։ Հա։ Շնորհակալություն։ Բայ նարի ջան, բարև աղջիկս, բարև։ Ո՞նց ես։ Լավ, դուք։ Ո՞նքի՞ն է։ Ասեմ, ես եկել եմ Նարեին, որ հարց տանեմ։ Վերջ, դուրը փակվեց, իսկ դա ինչ է կատարվում ներսում, ինչ է կատարվելու, իհարկե հիմա ես չեմ կարող հետևել, բայց դուք հետևում եք, հենց հիմա արդեն դուք գիտեք, թե ինչ է կատարվում, այնպես որ եթե բարի եք, ասեք ինձ էլի, հենց հետաքրքիր է, ինչ է կատարվում այնտեղ հիմա, հենց այս պահին։ Ես չգիտեմ ձեր համար ոնց էր, բայց այսօր մենք պայմանավորվածություն ունենք, որ մեր աղջկան պիտի տանենք, մեր տանը հյուրեր հավաքված են, իմ տղան է, Նարեի հետ։ Դե նան է, նան է, նան է, հա լավ, կներեք, հիմա շփոթված կեսուր, ճանաչում իրար, չէ, հիմա ես կբացատրեմ, այստեղ կանգնենք, թե առաջ գնանք, հա, բայց ես ունես քիմի գնամ, ես ասեցի, վայ Աննա ջան, չէ, ես ճիշտն ասած, ես էլ անակնկալ եկա, որովհետև ես չէի իմանում, որ ձեր աղջիկն է, անկեղծ եմ ասում, որ իմանայի, ավելի սենց շուկով ավելի շատով կգայինք, ես իմանում եմ, ուղղակի հասարակ մի հատ տնից ենք տանում աղջիկ, Հա, դե հասարակ դուրը ո՞ն Նարի։ Նարջան, էսի քեզ, բալես, էս քեզ, աղջիկս, հա, սա քեզ, հա, սա էլ ուղղակի մենք եկել ենք, իրոք, խնդրում եմ դուք էլ երևի կհակնվեք, կպատրաստվեք, Նանեի հետ որ գնանք, մեր տուն հավաքված են, ասեմ, ուրեմն, չէ, չէ, անակնկալի մի եկեք, սա ձեր և իմ տղայի, ձեր աղջիկա և իմ տղայի մեղավորությունն է, ասեմ, ուրեմն իրենք իրար հետ նստել են պոլիտեխնիկա, չէ՞ սովորում։ Իմ տղան էլ իհարկե։ Իմ տղան էլ ռադիո ֆակուլտետն է սովորում, նույն մասնաշենքում են։ Ճիշտ է։ Հա։ Ուրեմն իրար հետ նստած են եղել սրճարանում, սուրճ խմելու եւ ասեմ հրայրս շատ լավ տղա է, այնքան լավ, խելոք, խելացի։ Ուղղակի շատ հավանել է։ Ճիշտն ասած Նանեին ասել է Նանե ջան, կամ ստանաս ինձ հետ, Նանեն ասել է այո։ Չի կարա այդպես է։ Նանե ջան։ Նանե ջան, կատակ չի։ Ու ասենք ինքը մենք լուրջ ենք, ես էլ եմ տեսել, բազմիցս ես եկել եմ ինստիտուտ ու ես տեսել եմ, որ ասենք հավանել եմ։ Ինքն ախ նոր ա սովորում, բարի։ Սովորել է ինչ կապ ունի։ Ասենք այդ ընթացքում, բա մի քանի այս մի ամսվա մեջ ես չեմ կարող գնալ տեսնել։ Հաճախ կարող եմ գնալ եւ տեսնել։ Ինքը ինչ չի տեսնում, ինչ չի հանդիպել։ Չէ, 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 Աննա ջան, ինչ չի հանդիպել։ Հրայրիս է հանդիպել։ Հրայրին է հանդիպել։ Ուղղակի այսօր, հա, այսօր նստեք դելը, հա։ Կներեք, ինքը ֆոտոգրաֆն է։ Մենք միջոցառում ունենք, Աննա ջան, դրա համար ես կարծես հավաքվել ենք այսօր։ Մենք որոշել ենք, որ Նարեին Նանեին տանենք մեր տուն։ Չեք կարա դուք Նանեին։ Չէ, չէ, ասեմ ես, չէ, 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 նստեմ, լավ, եթե թողնում եք։ Նախ չի կարա այդպեսի բանելու, որովհետև Նանեին յուրաքանչյուր քայլից ես միշտ տեղյակ եմ, լույսը վառ է դա։ Մի հարց։ Չէ, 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 ես եկել եմ ու ես առանց Նանեին ես չեմ կարող գնալ, ասեմ Աննա ջան։ Չէ, իրոք բան եմ ասում, չեմ կարող դուրս գալ։ Ես ուզում հասկանամ, չի կարող Նանեին անել մի բան, որից ես տեղյակ չլինեմ, հանդիպել ընկերուհի կլինի, տղա կլինի, չգիտեմ էլի որտեղ եք հանդիպել։ Համասարի դիմաց մի երկու անգամ ուղղակի դաս տեսել ենք իրար, ինչով։ Չէ, բայց ասեմ իմ տղան ամեն մեկին չի հավանում, այնքան ուրախացած եկել էր ու ասենք կազմակերպել էր, ասեց անցի 26-ին մամ կիրակի օրնա գնանք վերցնենք, ու ասեմ մեր տանը արդեն մեծ սեղաններ գցած, եկել ենք, որ մենք իրոք ձեզ հրավիրենք մեր տուն, վերցնենք անմիջապես գնանք։ Այսինքն դուք էլ ձեզ պատրաստի։ Պատրաստի, դե պատրաստված ենք, որտեղ իրանք համաձայնություն են ունեցել։ Հա, բայց իրանք համաձայնությունը տվել։ Նար ջան, ինչի համար ես այդպես բան արել, որ ասենք ես ասացի չեմ տածել, որ չէ, չէ, ես առանց Նանեի ես հաստատ ստեղից դուրս չեմ գա, Աննա ջան, չգիտեմ ո՞նց եք ուզում։ Չէ, չէ, չի կարող լինել այդպես, նույնիսկ մենք երաշտություններ ենք բանար պատվիրել, որ գալուի երաշտությունով ուրախ զվարթ ձեր տանից մենք ամենք դուրս մեր աղջկան։ Ասենց իրոք։ Իսկ ես տղան եմ։ Գիտեք ինչ, Աննա ջան, Աննա ջան, ո՞նց էլա իմանա ով է իր մաման, առասել ինչ ա կատարվում, ո՞նց կարա ինչ որ աղջկա տեսնի, որը մի ամիս ա սովորում համալսարանում ու
չգիտեմ։ Չէ, դե ասենք ինքը պայմանավոր վարչության լինել։ Ինքը այնպեսի մի տղայա, որ մտածել է, եթե աղջիկը շատ լավնա, մայրը եւ ընտանիքը այդքան էական չի իր համար։ Հա, որտեղ բնականաբար աղջկան ենք մենք տանը։ Ու դու որոշել ես համ պատրաստ։ Այո, որոշել եմ ու ես շատ ռիսկ։ Ու գյուղից ենք եկել, այնպես չի որ քաղաք ենք։ Որ գյուղից եկեք։ Արտաշատից ենք մենք։ Անկեղծ ասած։ Դե չգիտեմ։ Հա, ինչ անենք, որ Արտաշ, որ Արտաշատա, ինչ որ մի բան է լինում։ Ասենք Արտաշատ է, մարդիկ ապրում են, չէ՞ այնտեղ։ Պարտադիր պիտի Երևան լինի։ Մենք կովտ տեսնի, հիսերայի մեջ։ Մենք կովտ ունենք, մենք ապրում ենք շենքում։ Այնպես չէ, այնտեղ բոլորը հոգով չեն պահում։ Չէ, չէ, չէ։ Չէ, ես հետո, եթե կովեն ունենանք, հաստատ ես իրան չեմ թողնի, իհարկե շողերի մեջ, այսպես լույսերի մեջ կպահեմ միշտ ու անկեղծ եմ ասում, Աննա ջան, իրոք շատ լավ կպահեմ իրան։ Դուք մի անհասկացեք։ Ես գիտեմ, ես չէ, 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 չէ։ Ես այսօր չէ, չէ, չէ։ Եկեք ես այսօր տանեմ ինձ։ Բայց դուք միտը կարեք, որովհետեւ չէ, չէ, հիմա եկել ենք, լավ էլի, ինչ կլինի, լավ էլի, Աննա ջան։ Չէ, լավ էլի։ Չէ, իրոք ուշանում են մի քիչ երաժիշտները, չգիտեմ, բայց մի հատ Չէ, միտի բաց, չէ, խնդրում եմ, չէ։ Չի կար, ոչ, ես եթե եկել եմ, ասեմ ես մի հա, չէ, չէ, ես ասում եմ Աննա ջան, եթե ես եկել եմ ինչ որ միտեղ, դա հնարավոր չի, չէ, խնդրում եմ առաջին իսկ օրից մենք սկանդալ չսարքենք։ Մեր երեխեքի բախտն է։ Եկեք հանգիստներ դաշնակ։ Ինչն է որ ձեր երեխեն առհասարակ մենակ դուք եք խոսում, ձեր տղան ոչ մի բան չի խոսում։ Հա ոչինչ։ Ո՞վ է տեսել այդպեսի բան, որ աղջիկը քելոքա, ինստիտուտում տեսնի, հետո գան իրան ուզել։ Բայց ինքը ասենք նենց լուրջ ասել է, երկու անգամ հարցրել է, ասել է՝ տարբեր օրեր։ Ասել է՝ նան ջան, հա ես չեմ մտածել, հա ասել է՝ կգան կամ ասել է՝ իմ տղան էլ այնպես չի որ ասում են, հա։ Ես չեմ ասում, որ իմ տղան ասենք առաջի անգամ տեսավ ու սիրավեց, բազմիցս ինքը ասենք իրան նույնիսկ շատ մենք այնպեսի հարգված ընտանիք ենք, որ շատերը ասենք ուզում են հարց գան։ Հա, անկեղծ ինձ, ասենք ինձ ճանաչելով, ինձ հարգելով, մեր ընտանիքի իրավիճակը հարգելով, շատերն են ուզում, որ հարց գան։ Ուղղակի ես ուզեցել եմ, որ իմ տղայի անպայման տղայից ճաշակը լինի իր ցանկությունով։ Այսօր ես ապրում եմ այնպես, Աննա ջան, բավականին, բավականին բարձր ճաշակ ունի ու ավելին իմ համար անակնկալ է, որ ձեր աղջիկն է, Աննա ջան։ Բայց եկեք բաժակ բերենք էլի, խնդրում եմ, խնդրում եմ, չէ, չէ, չէ։ Ես մի բալկան, չէ, չէ, միրոքը ժող, Աննա ջան, ես միևնույնն է պիտի տանեմ։ Չի կա տենց բան։ Ինքը Դուք չեք կարող։ Դուք հակնվում եք, գեղեցիկ եք։ Դուք կարող եք այսպես։ Չէ, նկարահանում եմ, որտեղ եք նկարահանում։ Կիրակի օրը։ Այո։ Չկա։ Հերտատեսյան համար կապ չունի Կիրակի։ Չէ, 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 չէ։ Դրանն ինչ է ներողություն։ Իմ անունը Գայան է։ Գայան ջան։ Հա ջան։ Ուրեմն ես Զավեշտ արդեն դառնում։ Չէ, ոչ մի Զավեշտ այն բան չկա, մի րոպե Աննա ջան։ Չէ, չէ, դուք դնում եք ես ավելի։ Արագ էս հարցը լուծել։ Չէ, չէ, այ հարց լուծել չկա։ Ինչ պատմություն է։ Չկա նման իրավիճակ չկա։ Նա ջան, բաժակներ կբերես կոնյակի։ Մի էլ նույնն է ես տանելու եմ։ Մենք կհամբերենք, մեր գեղեցկուհին կհակնվի, իր մաման էլ կհակնվի, միշտ երաժիշտները գան, ոնց որ երաժիշտները ուշանում են, ոչինչ, կարող է դա էլ է ինչ որ բան։ Նա ջան, կոնյակի բաժակներ բեր, հա։ Խնդրում եմ, այս դու ես ստեղծել։ Կապ չունեմ, ի՞նչ անեմ։ Խնդրում եմ, Նա ջան։ Ես էլ չգիտեմ ինչ անեմ։ Չէ, մի ելույնա տանելու են։ Մենք առանց, մենք առանց նանեի, մենք չենք տա գնալու։ Նան ջան, առանց քեզ չեն գնալ, աղջիկ։ Դե որ առանց իրա չի գնալ, խիկ եկել, համալսարանից երկու շաբթի օրը վերջ։ Չէ, չէ, տնից ենք ուզում, նայեք ձեզ տանենք։ Հիմա մենք զանգում ենք Գայանային, մենք թվացյալ երաժիշտներն ենք։ Մենք երաժիշտներն ենք, ովքեր շփոթել են հասցեն։ Հա, ինձ էլ։ Հա, ձեզ էլ են հրավիրում։ Չէ, դուք ուղեցեք, չէ։ Ձեզ հաստանենք։ Այդ մասին հաստատ այդ մասին կմտածենք հարմար տեխնացու գտնելու համար։ Բայց այս բեր, հա, ուզեք կոնսերտ գերեք, բայց բան հեռախոսն է ոնց որ։ Ես ջում զեկ կտես համասանի մոտ։ Այո, ասի դուք Գայան ջան։ Այո, այո, այո։ Էս ուր եք բա, եկել ենք Դանիել Չագևոք չաուշ։ Գևոք չաուշվեց։ Դանի 9, Վարուժանի 9-ը հասցնա, չէ՞, Վարուժանի 9-ը, չէ՞։ Բայց հավատանեմ, Գևոր չաուշ ենք եկել, ի՞նչ Վարուժան։ Չէ, չէ,
չէ, եկեք ուշանում եք, ախր բարոժանի ինն եմ ասել ես։ Ասացի Գևորգ Չաուշ, եկել են Գևորգ Չաուշ։ Լավ, արա գացեք, եկեք, էլի խոսքը արդեն մենք ոնց որ ուզում ենք դուրս գանք։ Ուր ենք գալի, ուր ենք գալի։ Բարոժանի ինն, բարոժանի ինն։ Էդ որտեղ է։ Էդ որտեղ է։ Ավան, ավան որ մտնենք, ցանկացած։ Այդ յուրտը չէ բլի, ավան հիմի ես ո՞նց հասնեմ այս դեղ մաջալին։ Էդ մի 40 ռոպեից նոր կհասնենք, տրանսպորտա, բանա։ Դեպա միջև մարշրուտ կայա բանա գա նստենք գանք։ Չէ։ Տաքսի նստենք գանք, փողը կտա՞ս։ Տաքսի, բայ հանգիտ գումարի մասին ի՞նչ կա խոսելու։ Հա, չէ, դե ասի մարշրուտով գանք, մի 1000 դրամ ավել առնենք, էլի մեր գործն էլ մի քիչ բարդ։ Խնդրի չի, 10000 ինչի մասին է խոսքը։ 10000 եկանք։ Եկանք։ Եկ դեք հավաքվեք շուտ, շուտ գնացի 10000 ա կպել։ Այս բանիխի դեն թարգեն գանք, հա։ Բանիխի դեն թարգեր գանք, այս հոկե հանգիստը չանենք գանք, հա։ Չի, ի՞նչ հոկե հանգիստ։ Դե հոկե հանգիստ պետք է նվագենք, բա։ Ի՞նչ բան, ասի դիտելու ես աղջկա տանելու մայրը։ Լավ, լավ, գալիս են, գալիս են, всё, всё, գալիս են։ Շուտ արա գացեք, հա։ Հա, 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 այսա մի ժամվա մեջ կլնենք։ Հա։ Մենք բոլոր դեպքերում անկախ նրանից որ 10000 են տալու, մենք 1-ը մարշրուտ կայով ենք բարձրանալու։ Դե երկու շատ կա, շատ կմնա էլի մեզ։ 1000 դրամը։ Այսօրվա դրությամբ 1000 դրամը դուք ինչ անում։ Ես ձեր հետ խնամի եմ լինելու։ Անհոգ եղեք նամի, անհոգ եղեք իր անվտանգության, շատ լավ պահելու ամեն ինչում։ Այսպես ասած կեսուրը ես եմ։ Ձերքերից վրա, այսպես է, որ բամբակի մեջ են, չէ՞, պահում։ Ես արդեն գիտեմ, որ դուք իրան այս նրբիկին ոնց եք բամբակի մեջ պահում։ Ես էլ այդպես բամբակի մեջ կծառայեմ իրան։ Ուղղակի խնդրում եմ, որ տղաս ուզելը, շատ եմ խնդրում։ Բայց ձեր տղան ուզելու չի, ինքը չի ուզում։ Ինքն էլ է համաձայնվել, իր համաձայնությամբ եք եկել։ Բա հասի որտեղից ենք իմացել, լավ։ Հասի որտեղից ենք իմացել, տվել է, չէ՞։ Դե այսօր համարսանից։ Չէ, տվել է, համարսանից չէ։ Ինքն է ասել։ Այս ադեկվատ չի իհարկե այս ամենը։ Աննա ջան, խնդրում եմ, ի՞նչ բաժակ կբերես։ Չէ, կբերի, կբերի, բաժակ կբերի, ես առանց իմ աղջիկա այստեղից տեղ չեմ գնալու։ Դուք գնի, հեսա խմենք, կհասկանանք ինչա կատարվում։ Հա, բայց անպայման կոնյակն ենք բացելու, սուրճի հետ բաժակ էլ կբերես, հա, կոնյակի աղջիկ։ Հա, աղջիկս, հա, ծոքս։ Հա, գնա։ Հա։ Նա դերամ չակա։ Նստի, տղես, նստի, այդ ծաղկները դիր։ Երևի մի տեղ դիր, հարմար ու նստի։ Ինչ ես կանում ես։ Մի լարվեք, ամեն ինչ շատ լավ է լինելու, մեր տանը հավաքել են բոլորը։ Մեր տանը չէ։ Ո՞նց եք օրինակ հավաքել, եթե ես առաջին անգամ եմ մասին։ Մեր բարեկամների, հարազատների, հետո նոր ծփ կողմի բոլոր հյուրերի Ատաշատ օրենքներ կան, նո՞։ Այսօր Հայաստանում ով ինչ օրենք ուզում, ստացվում է։ Հայաստանի չի կան, այսինքն դու լսել եք որ ձեր տղան ինչ որ մի հատ ջայլ երեխի հումոր ա լսել, դե եկացել եկել եք որ աղջկան խաղի։ Տանում ենք։ Դու ո՞նց եք ամուսնացել։ Ես։ Ես հին մարդ եմ, ինձ ամուսնացրել են։ Հա, դա դու նույն բանի մայ կանու։ Չէ, չէ, ես չեմ ամուսնացնում։ Ես առանց իմ ասելու եմ ուզելու եմ ամուսնացել։ Տղայիս ցանկությամբ եմ ես եկել։ Բայց ես չեմ ուզում ձեր տղայի, ոչ էլ իմ ասելու։ Չէ, աղջիկը ուզում ա։ Ուզում։ Աղջիկը ինքն է քո անգամ ասել, հա։ Հումոր եմ արել, ու ջան։ Հումորի հետ միասին հասցնել ա ասել։ Հումորի հետ միասին հասցնել ա այս ասել։ Ասում ես, որ դուք շատ հեշտ ա իմանալ։ Չէ, ան երբին ա ասել։ Ես կգա կճշտեմ։ Բայց նոր հարցրեցի, երբ անգամ ոչ է քա։ Լավ, արի հլը։ Ես իմ երեխին լավ գիտեմ։ Ես թեման չգիտեմ ինչ թեման է։ Չէ, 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 արտարոս միջա։ Միջադեպ արտարոս չի։ Չա։ Հա՞։ Նա ջան, դու ես ասես։ Չունեմ, ես չեմ ասել որ զանց գնաց։ Ճանաչում ես իրան։ Հայ կոնքամ տեսել եմ։ Ես իմ տղային իմանալով, Աննա ջան, ես իմ տղային իմանալով գիտեմ որ ինքը չի պրպտա որ հասեմ ճարի։ Իմ տղային իմանալով։ Ու ինքը ասել է։ Հա։ Կներեք, չէ, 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 չէ։ Ո՞նց նար է Աննա։ Չէ, չէ, բայց դե հիմա խառնվել եմ։ Դե Անուշի ջան, ոչինչ։ Հա, լավ չի հիշում, ուրիշ է։ Չէ, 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 նույն հասցեն ա։ Հիմա ես էլ կարամ շփոթվեմ։ Ուրախությունից շփոթվել եմ։ Հիմա Աննա եմ ասում, Անուշիկ եմ, Անուշիկի փոխարեն ի՞նչ ա լինում։ Անուշի ջան, հարմարվում եք։ Այո, այո, այո։ Այո։ Ես էլ չեմ։ Մի հատ դանակներ էլ որ բացեմ։ Հարու ջան։ Բրևետ Անուշ ջան նորից։ Հասնում ես ցավը տանեմ։ Չէ, ճիշտ ասած։
Սուրճը դիր։ Այսինքն։ Բալես։ Դիր։ Այսինքն չէ մարդ կերեք եմ ետում, չեմ կանգրուզա։ Անուշ ջան, ոչ չես կանգաս, ցավը տան տրավալ այդ ու սյունքեն։ Սանս հավակը կեզ ենք սպասում։ Նան ճան բաժակներն էլ կբերես, բալես։ Նկարվես, հետ կգաս էլի։ Դավայ, դավայ, ցավը տանեմ, հայտարակ կորեմ։ Դավայ։ Մենք հասանք Դերենիկ Դեմիրճան 9-ը։ Ո՞ր է։ Այո, Աստված իր։ Վարուժան 9-ը։ Վարուժան 9-ը։ Հա, Վարուժան։ Չէ, Անուշիկ ջան, չէ, համբերեք միゃ։ Հա, Վարուժան 9-ը, եկեք։ Էդը որ հարցնեք կվերացա։ Գանե մի քիչ դավ կարա, մի քիչ դավ կարա ավելի։ Սկանդալ, սկանդալ։ Սկանդալ, սկանդալ։ Հա։ Հա։ Չէ, կատակային ոչ մի բան չկա, չէ, նման բան չկա, հեսա Անուշիկյան, իրոք, եթե պետք է ես կարող եմ զանգել, ասել, որ կխնդրեմ ձեր ղեկավարությանը, որ չէ, ես ուշանում եմ։ Միայն եստեղ չեմ, ես ստեղից դուրս չեմ գալու։ Աղջիկ ջան, վեր բաժակները, վեր բաժակները սուրճ էի հյուրասիրում ոնց որ։ Դու ճանաչում ես ես մարդուն։ Ես էստեղից, մենք էստեղից դուրս չեն գալու, ոչ էլ որ մենք մեր երեխան չտանենք էստեղից։ Ո՞վ կարող է լինի ձեր երեխան։ Արդեն մերնա, որտեղ հենց հիմա մեր տանը, հենց հիմա մեր տանը։ Քանի անգամ ձեր տանը եղել, եկեք ձեզ հետ ծանոթացեք։ Հակաս չունի։ Ես եմ տեսել։ Ես տեսել եմ իրան, հերինքա։ Իմ տղայի ճաշակներ իրար հետ շփվել են, խոսացել են։ Մերիկա, ես տեսել եմ իրան։ Իրան հետ սուրճ խմելու են եղել։ Սուրճ էլ ես խմել։ Հա, սրճարանում նստած սուրճ եմ։ Ենք աղջիկ ջան, դեմի library-ում նստած ենք եղել կուրսի երեխեք, ու մոտեցել են բակ։ Ոնչ եմ ասի, ասել եմ, հա, հենց կապտակի տալոյս, չի ոնեվում բուճկային ենք։ Չէ, ստեղից ես իրոք չեմ գնալու։ Չի գնալու, չի կարող։ Չի գնալու, առանց, հա, մի գնամ աղջիկս է։ Մի րոպե, դուք եկել եք ուզեք իրա ձեռք։ Եկել եմ, ուզեմ ու տանեմ։ Հիմա ուզում ես դու։ Հա, բայց չանեմ։ Ինչ չգիտեմ։ Դու չգիտես, ուզում ես թե չէ։ Ուզում եի քանքան էսը։ Քուրս մի բան ճշտեմ էլի, հոգի հանգիստ էինք, չէ՞ նվագելու։ Ուղղակի դամը ուշանում է, դրա համար չի կարող մոտ գանը։ Հոգի հանգիստ չի։ Չէ, ի՞նչ հոգի հանգիստ մասնա խոսքը։ Էս ինչ սկանդալային վիճակ է։ Բա ի՞նչ պետի նվագել։ Հասանիկ պիտի գանք աղջկան տնից տանում է։ Ներսում դուզա, հասանիկ։ Հա, Դանիել Վարուժանի վրեն, հա։ Հա, հա։ Որտե՞ղ հասան Նելսոն Ստեփանյան արդեն։ Հա, հեսա կգանք, լավ չէ, ես արամ փաճատ։ Լավ, ի՞նչ, ի՞նչ մասնա, շատ արագացեք։ Հա, հա, հեսա Վազգեն Սարգսյանով ճղում ենք դուզ գանք։ Եղավ, լավ։ Չէ, չէ, մենք հետո, եթե պետք լինի մոնտաժ կանենք, չէ, չէ։ Մոնտաժ պետք է անենք, անջան։ Չէ, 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 ավելի լավ է մենք այսպես անենք, ամեն ինչ։ Խնդրում եմ, չէ։ Ես արդեն adekvat չի։ Ես չգիտեմ, եթե ձեր գիտեք ինչ, չէ, դե հիմա ես մի քիչ ավելքան ծիծաղեմ։ Անուշիկ ջան, ուրեմն ես ասեմ։ Եթե ձեր համար adekvat չի, իմ համար ավելի adekvat չի դառնում արդեն, որովհետև ես երեխան ասելա, նանեն ասելա, որ համաձայն եմ ամուսնանալ, մենք որոշել ենք, որ տղայս ծննդյան օրն է միջոցառում անենք մեծ ու մեր աղջկան տանենք
Լավ, ես մաքրությունը ասել եմ հավանաբար հասկանալու։ Դուք մի հատ պատրաստվում գաք, այդ ընտանիք այդ աղջկան տեսնեք։ Նա խոսում է, ես ասում եմ, կարևորը կարևորը այդ երեխանը, որ ես ինձ դու ինձ դուր եկ, էլ։ Հավանաբար եւ որ իմ տղան ա ուզել։ Եվ որ իմ տղան դուր ա, ես չեմ ուզում։ Չէ, չէ, չեղավ։ Չեղավ։ Չէ, ի՞նչ է ես տղան անում։ Անշի ջան, չէ։ Ինչ։ Հրա, հրա։ Անունը չգիտե։ Խառնել։ Հա, խառնել է։ Ես այն անունը, որ խառնում եմ, ի՞նչ տարի։ Տեսե՞ ո՞ւ։ Դու անունը։ Անուշի ջան, ես տեսե հավոր անունը։ Ինչ էր անունը։ Հրայր, հրայր։ Հրայր ջան, կանգնի մի հատ։ Մի հատ կանգնի, հա։ Մամա, վերցու ճանապարհի, որովհետև դե լուրդ ես հասկացել, որ ընդամենը հումոր են արել։ Ռեկաստես ինչ է։ Անուշի ջան, չէ։ Եկեք չվիճենք, այս երեխեքի բախտի վրա քաչիկ ցնենք։ Իրոք, իրոք եմ ասում։ Եկեք մի հատ բախտի վրա։ Ես արդեն կոնյակը բացել եմ։ Հա, իզուր։ Բաժակներ վեր սուրճ է իջնում։ Բաժակ չի կարող բերել, ձեր տղան էլ վստահ եմ քիչ ադեկվատ կլինի, կհասկանա, որ ընդամենը ինչ է։ Մենք ստեղ որային բան ա եղել։ Ուզում ա ուշանակ գործից, ինչ ուզում ա անել։ Չէ, իսկապես ուշանում եմ ասել, որ ինձ արդեն չի հետաքրքրում, որտեղ ես բավականին մեծ ծախսեմ արել։ Դուք եք քնտրում ախտին։ Ախտես հաճելի փոխի գնա։ Ծախս ինչի՞ համար է կարել։ Բայց ասեմ տղայիս ծնունդն է ու մի ժամանակ ես նվագով հիմա կգամ։ Ժոք ջան, դուք իսկականից ադեկվատ եք։ Չեմ ճանաչում։ Դու այն վրասնա ցուլը արդեն մորթել եք երեխեն բանակից եկել է միանգամից ամուսնացնել հիմա լավ ձերն է, հա։ Բայց լավ ենք։ Հա, չէ, էս լուրջ չի, ես գիտեք, զավեշտի նման բան արդեն դառնում է։ Չէ, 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 ոչ մի զավեշտ տալի բան չի կա։ Չէ, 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 կամ արդեն իարթան։ Հեսա երաժիշտներն եկա, գան չէ, Նյարդանյանը։ Երաժիշտ պետք չի որ գա, որովհետեւ եթե երաժիշտ եկա, կծածա։ Անուշի, լավ, երաժիշտերի կծածա։ Որովհետեւ ես չեմ կարող ես հայտարականել։ Հայտարակի բան չի, գան չի, երեխեքը թող բախտավորվեն։ Ձեր տղամ ուզում է խոսա գոնե մի բառ։ Հա, կարա խոսա։ Ահա, երաժիշտները նման իրավիճակներում շատ տարօրինակ են իրենց միշտ պահում 30 տարվա փորձ ունենալու արդյունքում ասենց ամփոփելով այդ հասկացողությունը հարսանի կողմ անգիզ նվագող երաժիշտների պահելաձևը ես հանգիծել եմ մի եզրակացության որ ամենավերջի պահին նրանք փորձում են ավելացնել թիվը միշտ ու տարբեր պատրվակներով պատրվակ հաջորդ Ջոս ջան, հետներս մի հատ էլ ակարդիոն գա, ոչինչ որ հետներս բերենք, մի երկու կապեք կավելացնես։ Համ 5000 է, էլի 6000 ավելացնեմ, լավ տղա է, ըտիր նվագում է, անեն շախա տալի, որ վերջա։ Հա, ոչինչ, հա, սյո։ Սյո, եկան Դանիել Վարուժանի 9-ը, ճիշտ է։ Հա, հեսա հասնում ենք։ Հեսա հասնում ենք, մեր 2 ժամ առաջ չտենք։ Լավ, լավ, ջոս ջան։ Լավ, հոպա ջան, լավ։ Աննա ջան, ճանապարհ, Աննա ջան, չեն գնալու։ Ուզում եք ոստիկանություն կանչեք, մենք չեն գնալու։ Ոստիկանություն խնդիր չկա, ես եմ հարցը։ Չէ, մենք չեն գնալու, հարցը։ Չէ, չեն գնալու։ Նան ջան, ոնց որ սուրճ է դնում, դրասին։ Մենք երկուսով կգնանք աշխատանքի, գնանք։ Չէ, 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 չէ։ Մենք եկել ենք ոչ դնելու։ Անջատեք նախել ձեր կամերան։ Չէ, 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 չկա դա։ Հարզանիք չի, որ միացրել եք։ Չկա, հեսա նվագողներն եք գան, բաժակ։ Նվագողներ չեն, բաժակ։ Դու արդեն խնդիր ես։ Ես կգնամ բաժակ կվերցեմ, կներեք ինձ։ Ես չգիտեք որ գնա։ Կճարեմ, բարակների մեջ դի քաջ, մամայից վերցու գնա, հա։ Չէ, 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 չէ։ Նան ջան, համենց աղիկների մի հատ դիրքերի մեջ աղջիկս։ Դե ոնց մենք ստեղից առանց աղջիկ չեն գնալու։ Դուք աղջիկ չեք տալու որ դուք աղջիկ հետ գնաս։ Այս բացառված փաստն է, հա։ Ես արդեն պատրաստված եկել եմ ու ասել եմ։ Շատ իզուր։ Իրոք չեմ գնալու։ Կուզեք ուշացեք ձեր աշխատանքից, ինչ ուզում եք, ասի ես ստեղից գնալու։ Չեմ գնալու, ուշանում եմ։ Ոչինչ, ինձ հետաքրքիր չի։ Ինձ հետաքրքիր չի։ Դեռ դուք դեռ գնացեք, ես եմ գնամ իմ գործի։ Չկա տենց բան, իմ հետ, կոնկրետ իմ հետ տենց բան չկա։ Աս կարևոր է, ցես բա, ես պետք է լինի։ Դամադրվում։ Ահա։ Անուշիկին ես միշտ զանգարում եմ ծաղիկները ձեռքես։ Ուղղակ բաներ եմ ասում։ Ուղղակ բաներ եմ ասում։ Ալո։ Անուշիկ ջան, ողջույն։ Ողջույն։ Մոսնա, ո՞նց ես։ Լավ։
Normal, Anuşcan, քեզ ենք սպասում, որտեղ ես? Ես տանն եմ, բայց չի կարող։ Անուշյան, ինչ որ խնդիր կա, թե հասկանում որտեվ Ռուբոն այդքան էլ լավ տրամադրություն չունի, ոնց հասկանում եմ։ Անհասկանալի մարդ է, լեկին չեն ասում, չի կարող բանը բոլորը։ Պրոստը մենք ինչա խնդիր կա, եթե խնդիր կա, գանք մոտ ինչ։ Դե խնդիր ա, հա, որովհետև չի ու չեմ ունի, թե քե եկի, ասում ա վերապտի անցնում, շուտ անակնալի թեմա չստացվի։ Մի վարքա ջազը խնամախոսել եք է, հա, ինչա։ Ինչ անենք, կոնյակը վերցնենք գանք, թե ինչ տարբերակով։ Իրանք բերել են։ Իրանք հետը բերել են։ Անուշյան, բայց նկարահանում ունենք, ոնց ենք անում, ինչ ենք անում, մի հատ ինձ ասա, դու ընդհանրապես տրամադրված ես գալու, կարաս գաս, թե ինչ ենք, ատմենա ենք անում, չեղարկում։ Լսի, երեկ արդեն, հելը որ ստեղ են, ատմենա անեն, ես էլի կգամ կգրվեմ, չգիտեմ, ես իր պրոբլեմա եղեն, բայց նա կգրեմ։ Անուշ ջան, ցավը տանեմ, քաշվում ենք։ Ինչ ա կատարվում։ Ինչ ա մարդիկ են եկել, որ ամուսնությունից են ասում հրավերի, բայց մենք սեղ ենք եկել նանեն, որ հաստանեն։ Հա, ինքն ա ասել համաձայն է։ Ձեր հասցեն։ Դանիել Վարուժան 9 է։ Մինչև որ։
Լավ, դե մուզիկանտ եմ հետս բերում։ Բաժան, խնդրեմ, բաժակներն էլ մեր սուրճ էր պատրաստում։ Չի վերելու։ Չէ, մենք ստեղից չեն գնալու։ Կուզեք տնից դուրս եկեք, ինչ ուզում եք անեք, մեր աղջկային մենք։ Դե դուք մենակ ես ձեր աղջկայդ կգնամ գործի, դուք գործի չեք, ինչի աղջկեն ծնողը, դու ձեր հետ պիտի գա գործի։ Հա, ինքը պիտի գա։ Չէ, ինքը մնալու, արդեն ինքը մեր չի մնալու, գայլա ջան, ինքը գալու, յա, դուք այդպես։ Անունը մաչ, կաչ, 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 կաչ։ Այդ տանը միջից ծառում ենք անում, հաստան դիգան ու վերջ։ Ես ուզում հաստանամ, դու տարի ինչ որ բան որոշում ես առհասարակ, թե չէ։ Թե մաման է որոշում։ Լավ էլի, լավ էլի, լավ էլի, մամայի խոսքն ալ։ Լավ էլի, ախր չի կարելի, էլի, ախր տենց բան չի կարելի, ես հասկանում եմ, այստեղ սկանդալը, դեռ սկանդալ։ Մի րոպե, ինչ էր անդ։ Հրայթ։ Մամայի։ Մենք էստեղ ենք, դեռ մինչև 15 րոպեն ստեղ ենք, եկեք, եկեք։ Մենք գնում ենք։ Դուք գնում եք։ Չէ, չէ, չենք գնում։ Դուք գնում եք, մենք էլ գնում ենք մեր ծառերին։ Հենց հիմա եկեք, հենց հիմա եկեք, դուք ինչքան զուգարուցում եք, մենք ձեզ մի բան կշարենք։ Հենց հիմա եկեք։ Հիմա ինչու՞, իգալ սրեն ինչի՞ բան։ Հենց հիմա եկեք, մի ուշացեք։ Լավ, լավ, լավ։ Նարի ջան, այս բան ճանապարհի մամայի քեզ գնա։ Ես ի՞նչ խոսում եմ։ Ամուսիկ ջան, ամուսիկ ջան։ Կներես, ես որ հաճախ անունը խանում եմ, ոչ շփոթմունք է։ Պատահայս եմ ամուսնացում։ Կարամ ամեն ինչի դասեմ, բայց բացի վիրահատել։ Ես էլ ցանկացած եմ գնալ։ Ես ցնալի, դուք ցած ենք ամուսնացել։ Չէ, ես ասեմ, ինձ ամուսնացրել են։ Ես հիմա արդեն։ Հա, դու հիմա։ Ես ինձ առավել ես։ Առավելի, ոչ։ Անուշիկ ջան, երբ որ այսօր այս դարում Անուշիկ ջան, այս դարում երբ որ ուզում են իրար։ Հա։ Այդ ժամանակ ուզում ես աղջիկ ջան այս տղային։ Ես կատակ եմ արել, մամա։ Կատակ ջան։ Մարդը կատակ արել ինստիտուտում, դուք հասկանում եք։ Ես էլ եմ գնացել, տեսել եմ, հավանել եմ այս երեխուն, ի՞նչ է եղել։ Ի՞նչ կապ ունի, ես չեմ հավանում ձեր տղային։ Կարևորը իրանք են հավանել։ Չէ, ինքնաբավ որ մամա ձայնը այդ մարդը, այն դա չի լա կարևորը մամայի խոսքը։ Չէ, մաման ասում է, չէ, վերջ։ Չէ։ Մենք ասում ենք, ես չէի անում։ Հրա, հրա, հրա։ Ասա դու դինա։ Ասա դու դինա, զարգում են, ուշանում են։ Չէ, չէ, ոչ, մենք չենք։ Դու բաժակները բեր։ Չէ, ինքը բաժակները չի։ Բերելա, դու, բայ Անուշի ջան, այս նորից սուրճ էի վրասիմ։ Դե սուրճ ա, մամայի հետ սուրճ խմել, մենք էլ գնանք։ Չէ, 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 ձեր գործին չեն գնա, մինչև մենք ստեղ պատրաստված մեր աղջիկը չգնանք, ես առանց աղջիկ, առանց աղջիկի իմ աղջիկն է։ Աղջիկ հա, դուք չունեք։ Ունենք։ Չեմ չունեմ նանեա։ Այս իրունիկ մեր սիրունատես աղջիկն է, նայ ինչ լավն է։ Ես ասում եմ, ես շատ լավ կպահեմ, շատ նորմալ կպահեմ, ի՞նչ ա եղել։ Եթե վախենում եք, կարա կարտաշակա։ Բայց լավ ասում եմ իրան։ Ինձ թվում ա դուք շատ, ինձ թվում ա դուք շատ, շատ լավ ծանոթություն ունենաք։ Կարող է հետաքրքրվեք որ։ Դուք պատկերացրու՞մ եք, ես հոստանում եմ, ես հոստանում եմ ծառալին են ձեր երեխու մոտ։ Վերջ։ Լավ կլինի։ Այդ հետ հիմա հակնվում ա այնքան, բայց չգիտեմ։ Ամուսինն էլ կտա։ Մաման որ ասում ա, ամուսինը սարակը լինի։ Նա ջան, բացատրի ես տղային, թող վերջում գնա իրան կտուն։ Ոչինչ, ոչինչ, շորտիկով էլ կտանեմ։ Մենակ գա։ Հա, հիմա հարցի շուրջ եք վերել։ Հասի շորը կտանենք եկեվանը սրանում արդեն պայմանավորվել է։ Չէ, իմ հարսը, իմ աղջիկը էս տանն ա հարսի շորը ակնելու, հարսի շորը։ Պետք է հարսի շորը կբերենք։ Գնացեք հարսի շորը բերեք։ Ու կբերենք, գնացեք բերեք։ Դո բա մուզիկա։ Համաձայն եք, մուզիկանտները գալիս են։ Հեսա մուզիկանտները սպասեմ, գան։ Ես հարսի շորը կազմակերպի։ Ես հիմա հարսի շորը կտեսնեմ որոշը։ Հենց ջան, ճարապարի ես գնամ իմ գործը։ Այդ ցանեն ու եք հարսի շորն եք կազմակերպեմ ու կտանեմ։ Իրոքը։ Ես հենց ինձ կտանեմ։ Ժողովուր ջան, դուք ադեկվատ եք առհասարակ։ Այո։ Նանը ջան, ես բայց որտեղ ես ես։ Բայ էլեկտր ֆակա սովորում, էլեկտրոտեխնիկական ֆակուլտետում։ Հա ի՞նչ կապ ունի հիմա ինչ ասում։ Բա ձեր ի՞նչ կապ։ Հա ջան, նույն մասնաշենքն է ու դուրս է գալ։ Ես էլ եմ ալո բան ֆակուլտետում, եմ ցավ բան հասարակ ծրագիրը, չէ՞։ Որ խնդրեմ հարսի շոր ինչ չափսի։ Մոտավորապես 1.50, 1.50 ոյ ու շատ նուրբիկ։ Նուրբիկ մեր աղջիկի ճակով շորի դերնուզում էլի, բան մենք միանգամից հարսի շորով մեր աղջիկի ճակով։ Բարև ձեզ։ Երաժիշտներ պատվիրել եք։ Իսկ աղջիկ ունեք տալու մեզ։ Շունիկ։ Սա ձեզ ռեգթայմը։ Եկավ նաև ձեր տուն։ Բարև ձեզ։ Ռեգթայմ
Տատիկն է, բարև ձեզ, հարգելի տատիկ։ Մենք եկել ենք նանային տանելու։ Կտաք մեզ։ Տեսեք, փեսային ես, փեսայի հայրիկին։ Փեսայի հայրիկն է։ Տատիկը չի հասկանում ինչ է կատարում։ Տատիկը չգիտի ինչ է կատարում, բայց կարևորը շունն է հասկանում ինչ է կատարվում եւ շունը հիմա էս հարսի ծաղկե փուչը։ Չէ, դա դա զոնքան չի, բարև ձեզ։ Չեն տալիս աղջիկ ձեզ։ Հարսի շոր են արդեն անում։ Պատրեցի բոլորը։ Ես ասեմ ինչա կատարվում, հա։ Թաքնված տեսախցիկ, Ragtime, Անուշի Կարաքելյանը մեր այսօրվա հերոսներ։ Մենք փորձեցինք մի ամուր կերպով։ Անում էին թորանը։ Ինչու՞։ Չէ, ուր հələ դեռ պետք է ամուսնաս։ Ասնի վեր խոսում, ես հավատացի, որ ես մարդ արդեն խոսք ատում է։ Դեռ պետք է ամուսնացնենք, ուր ենք սպանում։ Դեռ տեսեք ինչ ոսկի տղայը։ Չէ, շատ են սազում, անկեղ շատ սազում։ Տեսեք։ Շուններ։ Պամ պամ պարամ պամ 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 պամ։ Դե ծափարություններ Անուշի Կարաքելյանին։ Մենք տեսնում եք, թշնամի միշտ տնից է լինում։ Զգուշացի, այնպես որ այդ մամային շոկ է, լավ շոկ է։ Դե քանի եկել ենք, տեսնում եք, շատ նստեք, ուզում եք ջուր բերել, չգիտեմ արդեն։ Նստեք։ Դե քանի եկել ենք։ Հա։ Փեսա ջան։ Հիմա բաշխում ենք։ Իսկ դուք չեք բերում կոնյակը զույգ ենք։ Ունեմ, հեսա բերեմ։ Շատ սիրուն այդ։ Համեցի։ Դե հատուկ։ Հիմա նստի, դու նստի։ Մենք երեք ունեցանք իրար հետ նկարահանում։ Եվ նկարանման ընթացքում այսպես շատ կոնկրետ ուղիղ հարց տվեցիր ինձ, ինչպես ես քնում գիշերները։ Մոս, ես ասացի շատ հանգիստ։ Հիմա ուզում եմ ասել, դու ինչպես ես քնելու այս գիշեր եւ ընդհանրապես։ Երևի կոլեկտիվ ինչ-որ բան փոխանցել, հա, որովհետեւ բոլորը գիտեն իմ ցավոտ կողմը, դա իմ աղջիկն է։ Ու բարբերաբար երբ մենք արդեն ենք ունենում խոսելու, նստեք, ես միշտ ասում եմ, որ մինչև մագիստրատուրան չավարտի, երբևէ ոչ մի ամուսնություն եւ այլն, ու հիմա հենց այդ թեման։ Տեսնում ես։ Ու ինքն ասում է, հա, ես տեսել եմ երկու անգամ ասել եմ, հա, կատակով կամուսնանամ։ Ինչ կատակով։ Ամեն ինչ սկսվում է կատակից։ Ներողություն եմ խնդրում։ Ներողություն եմ խնդրում ուշանալու համար։ Ծոծ ջան ներող։ Արդեն մամաս էլ ասպատի ադաթի համաձայն հարցի շորը պիտի իմ տանը հագնեն։ Դե մաման համաձայն էր արդեն, հա, տատիկը։ Արդեն, բայց մնացել էր 6 անգամ էլ պիտի գան, որտեղ 7 անգամ գալուց էր տալու։ Ահա։ Մոզ լավ տնտղում ես երևի քո զողերին, ինչպես ասում են, որովհետև սա միակ տեղն էր, որտեղ կարելի էր ինձ շոկի բերել էլ։ Եվ բերեցինք։ Եկել։ Չէ, օքեյ, մարդիս։ Ես սպասեք մի հատ մտածեմ։ Կանի մամա կասես։ Հա։ Ընկեր մամա կանին, որտեղից եք։ Նանեն տանջել։ Նանեն։ Կանեն համոզի չէր։ Բայց լավ էի։ Շատ լավ։ Բայց լավ էի, շատ հետաքրքիր։ Բայց լավ էի։ Ասում էր նար է։ Ամոցի։ Ես մտածեցի, թե սխալվել են, նորը նար է, կարողա նան է, հետո ուզում եմ հիշել շենքում կա նար է։ Հետո ասաց Աննա, ասեցի, չէ, հաստատ չի փոթվել, ինչ որ մի բան է ինչի։ Այսօր շենքում գնացել ենք, հա, գնացել ենք։ Մի խոսքով ասում չի Անուշի կանոնը, ասում, հա դե ոչինչ, հուզմունքից խառնվել եմ։ Շունն էլ էր հուզմունքից խառնվել, բայց շունը համաձայն էր։ Չէ, ես հասկացա, որ ես չեմ կարողանում տակից դուրս գամ, ասացի տատիկի տասա թող գա, որովհետև ռուբոն ասմանը կարահանման ենք։ Այդ ես չեմ կարողանում դուրս գամ ու նա ամենը բարձր ճանաչում է, իսկապես ճանաչում է։ Բայց ռուբոն չի խապել, դա կարող է։ Պատրաստինին իրանք են։ Ես չեմ խապել։ Բայց հա, նկարահանման է, ես իսկապես ու ռուբոն ասմա այդ երեքվա սյոմկան չի ստացվել, դա սյոմկա պիտի անի։ Սկզբից չեմ լսում ձայնը, ասում հա, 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 ռուբ ջան, եղա ասում, բայց սկզբում չէի ասում, չոր չէի լսում, ասես դա սյոմկա պիտի արվի։ Հիսերայի մեջ ընկա։ Ես կարամ։ Շոր, մազեր, չգիտեմ ինչ։ Աջոր։ Էլ արդեն խոհարկելու փաճում եմ։ Այս ամեն ինչի մեջ մի շատ կարևոր բան կա, նկարահանման չես, հանգիստ կարաս, ոչ պատրաստվեն։ Ուղղակի բաժակները կխփենք։ Մոտ շատ բաժան ես դու։ Իսկապես շատ բաժան։ Բայց ես գիտես երեք ինչ եմ գտել։ Ինչ ես գտել։ Շատ հետաքրքիր պատմություն, ես Instagram-ը փորփրեցի։ Ապա։
Եվ բարձմա ես քեզ մոտ ռադիո հաղորդում ուր եմ եղել, եթե երկար զրուցել եք։ Եվ այդտեղից էլ ես քեզ ավելի մանրամասն ճանաչել եմ։ Ահա, այդ պահից սկսած մենք պլանավորում ենք։ Պլանավոր, ես ավանդ մտածում էի, որ հանկարծ մի օր մոսին տեստեմ հեռուստատեսություն, ասեմ դու հիշում ես, որ մենք հյուր ենք եղել 2 տարի առաջ։ Խմենք մեր ծանոթության գնացը։ Խմենք, հիմա սուրճ եք խմենք։ Ժողովուրդը ջան, կոնյակը վերես, շնորհակալ եմ։ Տատիկը, բայց առաջարկում եմ 7 Առաջին անգամից պետք է ես որ կա ուզենամ եմ տալ տատիկը դժվար տա Փեսա ջան Մենք կարանք հաշվել որ փորձը արեցինք դուք էլ որ հետո պատրաստ լինեք արդեն օրերից մի օր երբ որ գան նանեի ձեռքը խնդրելու արդեն գիտեք ինչպես պետք է ռեակցիա տալ մենք ամեն արդեն գիտեմ որ 7 անգամ պետք է գան պետք է նախապատրաստվեն Շնորհակալություն ձեզ Դե ինչ ասեմ ոչ ջան, ստացվեց։ Ռեկտայմ այո։ Մենք ճիշտ եմ ասել, շատ վատ երիտասարդ է մոսը։ Դե, հիմա դա գործի բերումով է։ Գործից դուրս շատ հյասքանչ, հաճելի, համակրելի երիտասարդ։ Դե, շնորհավորում եմ ձեզ։ Ռեկտայմ այսօր ձեր տանն էր։ Բարի բախտ չեմ ուզում ասել, բայց ամեն դեպքում գտնեք ձեր հասնեք ձեր մուրազին եւ գտնեք ձեր կեսին։ Դե, իսկ որ կամերայում նայեմ, էս թե էն, մեր մոտ շատ են, էս, այսօրվա ռեկտայմը այսքանն էր, նման հետաքրքիր անակնկալով լի, սպասեք մեզ, անակնկալները դեռ շարունակվում են, լինելու են էլ ավելի հետաքրքիր սյուժեներ, պատմություններ, մի խոսքով Անուշիկը ինձ համոզված եմ և վստահ եմ, որ կների, իսկ այսօրվա համար այսքանը, Բուրդենշաֆտ, ճանաչելով Անուշիկին դժվար, վերջ Down, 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 down.